48 մտնում գիծ։ Քաղաքային տրանսպորտին մի հատ խնդրում եմ, բոլոր կառավարությունը լուրջ եմ ասում, մի հատ նայեք այդ խախտումները, տվեք առավելություն քաղաքային տրանսպորտին։ Ամբողջ աշխարհում շարքեր ունի, դոտացիա ստանում քաղաք, սա նույն գարաժն է, ի՞նչ տարբերություն։ Դա փակ բաժնետ իրականա, թե բաց բաժնետ իրականա։ Հնարավորություն տվեք մեր հարցերը կարողանանք կարգավորենք, մենք մեր կոլեկտիվով։ Մենք եթե իմանանք հնարավորություն ունի մեր տնօրինությունը այդ գումարները վճարի կամ միջացնի, մենք կդիմենք մեր տնօրինությանը, բայց ոչ մեզ եք տեղ տալի, ոչ էլ իրանց։ Սա հիմնարկա։ Հիմա Պաստորեն Վաղ Առավոտյան երթուղային գիծ դուրս չի եկել 11-10 երթուղի, հա։ Չեք կարծում, որ սա լուրջ խնդիր կարող է առաջացնել քաղաքացիների տեղաշարժը։ Քաղաքացիներից ներողամտություն են։ Նախ բոլորս էլ ներողություն ենք հայտում քաղաքացիներից, որ սա երեխեք ունենք, մարդիկ կան, որ օգտվում են, ներողություն ենք հայցում։ Պարոն Փաշինյանը, որ շարժում արեց, պարոն Փաշինյանը, հարգելիս, հենց առաջիններից մենք կայնանք, որովհետև ասենք, թող իմ երեխեն դպրոց չթա, թող իմ մերս գործի չթա, հոպար գործի մի գնա, պետք է, մեզ սաղի համար է պետք, հասկանում ենք, բայց այսօր էլ, այսօր էլ տեղ չկա, խեղտված է, ես 6:48 առաջի ավտո շարժում եմ, 7:00 չեմ կարում քշեմ, 7:00, առաջինը այդ ֆուրերի հարցը լուծեք, առաջինը, կանգառ չէ թողում, ես շարուրից սկսում եմ, միջև Էրեբունի մասիվ, իմ գիծը 12 կիլոմետր է, էլ պրոպկեքից գազը շերեկում, գազի տված 6000 դրամանոց շեկի վրա մինիմումն եմ ասում, որ այն էկոնոմիա վատ կլապան կա, փակում բացում ենք, որ ծերծերին ասենք, 7:00 չեմ կարում երեցնեմ քշում, իմ գազը 6000 վրա 3000 դնում եմ, գազ եմ լցնում, յուղը 300 դրամով են կարում, այսօր ամենաժը յուղը 1200 դրամ է, է ինչ կա խեղտված աշխատենք, ինչ կա կարելի ասել, հիմնարկություն, հա, փոխանակ էս մարդկանց մի հատ պարկի վատրում տամ, որ ատամներով պահում են հիմնարկությունը, այսինքն շոֆերների հետ միասին է պահում, նշի իրանք իրանցում է պահում, բան չունեմ ասել, ես կա տղեր կես մարդկանց մեջքին կայնացել, պլյուս դրան, եթե կարում են պահեն, դու ես մարդկանց արտոնություն տան, ասեն աղբի ջան, այսքան տարածքեք զբաղեցե, դու շոֆերն հետ մի կպի, դու մի տուր ես հարկը, դու գնա զապճաս բեր, քո զապճաստը ռաստամաշկա չես անի, ինչ որ տենց արտոնությունն է, դա շոֆերն է կարանա մարդը զգա, 14-15 ժամ ես պաբիրոզը պայտակ ես կանեցի նախ առաջինը ծխում, բայց որ ծխում են ես պահած եմ ծխում, որ ինչ-որ մեկը չնկարի կամ մեկը մի հատ բան չասի ինձի, չի երիկի, 15 ժամ, ես ասում եմ, 7-10 պակաս, 6:48, ցանկացած օր իմ համար շաբաթ, կիրակի, երկու շաբաթի մեկա, 6:48 ես առաջի ավտո եմ շարժում, հենց դուք էլ կարաք, երբ ուզենաք, որպես օպերատոր, որպես լրագրող կարաք նայեք, լուբոյ ժամանակ, իմ ժամն այդ, ես առաջ ավտո շարժում եմ, ես օրվա մեջ 7:00 չեմ ասնում քշեմ, այսքս տայսը գերացած, ամեն ինչ այդ արանքում, պրոպկեքը սաղ կայլա վերանայել, նոր այդ հարցի լուծում տալ։ Օրինակ ես 20 տարի է, մնացել է 100 դրամ, չէ, 100 դրամ, տարուկ ես առաջ էլ 1000-1500 դրամ, ցանկացած ամեն մեկս, այսօր ավել տալիս են գազի լցականներին, ոնց որ մեր ընկերը ասեց, մեր ավակ ընկերը, կամ դոտացիանի պետությունը պայի, մենք այսօր մեր պահանջը գարաժի չի, այսօր մեր պահանջը, ոչ թե պահանջը, ուղղակի դիմում ենք հավեսով, սիրուն ձևով, կառավարությունը, որ մտածում է մեր երեխաների մասին, ոնց որ ընկեր Գալստյաններ ազգան, ընկեր Գալստյանն ասում, երեխաները սառում են, մենք հասկանում ենք, բայց մի հատ մեր դեմքին նայեք, պահանջված ձևածը ժամանակել են այդ երեխեքը սառում, մեր երեխեքն են, մենք չենք ճանաչում, բայց ես քեզ էլ եմ արգում, դու էլ ինձ ես արգում, շնորհակալ ենք համել ձեր լրատվական միջոցներից, ես բոլորին էլ արգում եմ, ըստ մենք բոլորս մեկս մյուսի հանդեպ հարգալից ենք, թող բոլոր մեր հայ ազգը, ովքեր որ օգտվել են մեր երթուղայիններից, թող ներող լինեն, մենք հայցում ենք մեր ներողամտությունը, բան չունեմ ասել, բայց էսի մեզ էլ ա պետք, իրանց էլ ա պետք, եթե սենց էլ են, այսպես միսոր կարող որ վարձը 100 դրամը չթանգստեն, ճիշտ ասում են ընկերը, մենք այդ 1500-ն էլ որ տեղավորվել ենք, էլի ձեն չենք անել, մեր ջեբից, այսօր 7-800 մեքենա կա, ամեն մեկը մեքենայից է օգտվում, այսօր ուղևորը նստում է, առասում մեռնում սրտիդ, ոնց եք պլանհանում, մի հատ առավոտվա ռեստա, մի հատ իրիգում վենը խցանում, տալիս են 6:00 կամ 7:00 պետք քշի, մեր ընկերը ոնց որ ասում է, չենք կարում, խցանում է, բայց դա մեր ժամը գնում է, մեր պլանը որ դեստա, գարդիրովը ծախեմ բերեմ տամ, ի՞նչ անեմ, ներեգություն ժողովին էլ Արացյան փողոցի վրա քանի հատ մաքսատուն կա, Արացյան փողոցի վրա, դուք լրագրող եք, դուք լավ կիմանաք, դեպի զբորնի պունկտ,
Եթե ընդամենը 3 հատ ֆուր, իրար հետևից էլա ֆուր եմ ասում, հələ չեմ ասում որ այդ արանքը մնում է գազի, ցիգաճ, ամեն ինչ։ 3 հատ ֆուր հələ, ես ընդամենը որ Շահբերդյանը հելնում եմ 5 րոպե, հելնում եմ 12 րոպե։ Ու ես այդ արանքում պետք է թեքվեմ Շիրակ, Շիրակից թեքվեմ Շուկա։ Ու ահա որ խցանում։ Եթե 2 հատ էլ ապա հələ, մի հատ ցես թեթե վիրար թեքուսս կպնեն, ապա հələ всё это рот кура դու կարող այդ օրվա մեջ քշես 5 ռես իսկ 5 ռեսով դու ընդհանրապես չես կարա դու տեղավոր չէ մեր գիծը կարճ է ես չեմ ասում որ ստեց այդ մահվան աղյան 10 համարը որ 4 ռես չեն կարում քշեն ուրա 10 համարի թղեկը այնա 10 համարից էլ ասի կախբեր 25 համարը 10 կիլոմետր է այդում գայսը մեծը 6 ռեսա բայց մեկ 4 ռեսա Տաս համարն էլա տենց, հեսա տաս համարի 35 տարեկան տղեմ, 35 տարի իրան ճանաչում եմ, որից 25-30 տարի ես գարաժն աշխատել։ Թո ասի ախպեր, ձենը քաշված է, չի կա, չեն տեղավորվում, ընկեր։ Որոնք են լինելու ձեր հաջորդ քայլերը, ի՞նչ եք անելու, ինչև ուր եք գնալու։ Հլը որ առայժմ սպասում եմ մի հատ այս վերանայմանը, նոր հլը տենանք, թող թողեն այս մարդկանց ստուգանք չդնեն, այդ որ աշխատավարձը բարձացել է, թող էդի հլը մնա այդ դիրքով, ստաբիլանա։ Միջով էս մարդկանց հետ ու գանք չդնեն, թե չէ եթե հաշվենք այսքան աշխատողների հետ շրաֆը, որ պետք է մեր գարաժի ղեկավարությունը մուծի, դա ավելավ է իրանք փակեն դռները այդ հան։ Մեր կուսակցական ինչ որ բան չէ, որ գնաց եսիմ ուրիշ փոխեն։ Մեր կուսակցական չի։ Մենք ուղղակի ասում ենք, որպեսզի մեր ժողովուրդը չմնա դուսը, մենք էլ 2 կոպեկ տանենք, մենք էլ երեխեքն սոված չմնան։ Թումած վերանային, արագի մեջ վերանային։ Թե չես մա գնացեք աշխատեք 10 օր հետո վերանային։ Ինչ վերանային։ Երեք խստովածը ինչ վերանային։ 65 գազով։ Ինչ վերանային։ 67 գազը։ Մենք քաղաքական մոտիվներով չտալի։ Մենք գարաժից պահանջ ունենք, մեր գարաժն էլ մեր հետ պահում ենք հազիվ։ Սենց բալանսիրով կան կանն պահում։ Անդե անիվա ծակվում են առնում, մնում ենք ճամփեքին, անտիֆրիզա սառում ենք, հոգսը ժարտված, մեկ-մեկս գալիս ենք, ով է իմանում այդ բանը, այդ խնդիրները իմանում են, չեն իմանում։ Թումը տարակի մեջ վերանային, գոնե ինչ կա տես, մենք էլ մեր ժողովրդի խաթը սենց նայենք։ Էլի եմ ասում, տարուկ է սարաժոր գազը թանկացել է, մենք էլի ձեն չենք անի, ասենք մեր քրերն են, մեր ընկերներն են, զինվորի մայրեր են, մեր երեխեքն են, քշել ենք մի ձև։ Էլի ասենք դեր էլի մերն են։ Մենք ոչ մի դեր չենք եթում, ուղղակի թող արագի մեջ վերանային, այդ որ մի բան նոմ արագ վերանայում են։ Դու հետ հիմա արագ վերանային կառավարությունն է, արդյունքն է, խորանարդ, եթե գազի վերանային։ Բալոնների ծավալը։ Ինձի մի հատ իմ մեջ հեքիաթ է, ես չեմ կարում, ես կարող եմ, ես անգլագետ եմ, չեմ հասկանում։ Մեծ ընդ այդ հարցի պատասխանն է պետք էլ էս գազից ա որդից ա 3-2 խորանարդ, եթե 2 հատ բալոն ա, 2 անգամ 1-6 անում ա 3-2, 32 խորանարդ գազի բալոնի մեջ, ոնց կարա 38 կամ 40 խորանարդ գազ լցնեն։ Էդի մեջ չէ, ես սմենի պետին այդ հարցը տալիս եմ, ինքը չի կարող պատասխանել։ Էդի փուչիկ ջի, որ 10 լիտրանոց վեդրո մեջ կարանք 12 լիտր։ Լավ, 12-ս եմ ասում, 12 լիտր կարանք ջուր լցնենք, չեն կարա։ Էդի բացառվում է, կթափի, չէ՞։ Այսպես էդ բալոնը երևի ինչ-որ ուռում է կամ մեքենա այդ արկեքի մեջ ա լցում, չենք իմանում։ Գրիժան։ 70 գազով մտել եմ զապրավկա, որ զեղճված ձյանի զապրավկան եմ, 7400 դրամ գազից փող ա բռնել, 70 գազով։ Ես այդ 70 գազով մինիմում գոնը պետք է 2 ռես քշեմ, բայց չի քշում։ 2 ռեսը չի քշում։ Տրանսպորտի վարչության պետն ինչ էր ասում, ինչ քննարկում։ Տրանսպորտի վարչության պետը ասա ձեր մեսիջը հասել ա տեղ, այսպես մենք պետքա կայենենք, որ նոր մեսիջը հասնել կառավարությունը։ Դա մեկ։ Երկրորդ, ասում եմ, մի ձև հելը կաշխատեք, նոր հետո բանկանանք, այդ մի հատ կվերանայենք, բայց դա վերանայել չի։ Այսինքն չպետք է կայենենք, իրանք պետք է մեզ մի քիչ արտոնություն տային։ Մենք աշխատավար չենք ստանում, պարտք ենք մնում այդ աշխատավարտը չենք ստանում։ Սա կարմիր է գրված։ Հիմա որ գնանք փուչով քենք, այդ կարանք բերենք։ Սա կարմիր է, ես փող չեմ արա։ Մտնենք շենք, նայեք։ Կարանք մտնենք շենք, նայեք, ի՞նչ է։ Այդ խնդիր չի, ոչինչ շատ հակցնել բանը։ Իմ անունով գրածը Միրզոյան Արմեն։ Այսքան պարտ, այսպես ամսվա վերջ ես այդ որ պետք է իմ ստանը հասանելիք, իմ հասույթը եկալ եմ, այլ չկա դա։ Չկա։ Բայց ենի հարմարվել ենք, ասել են գարաժն չի տեղ, որովհետև իրոք չեն տեղ առնում։ Մեքենաները հնացել է։
Պայստամասերը արդեն թանկ ավելի գալ, ամեն ինչ թանկացել է։ Այս մարդիկը մեղչ ունեն։ Մենք ընդհանուր ոնց որ կոլեկտիվի նման մեկս մեկին արդեն հարմարվել ենք, մեկս մեկի զիջելը, վանելով աշխատում ենք։ Մենք իրացից ոչ մի բան չունենք գարաժից, որ ստենք հավատացի չէ, ուղղակի կանգնենք։ Ոչ էլ մեկ կուսակցական ինչ որ հեղափոխություն ենք կամ գումար։ Մենք ուզում ենք մեր ժողովրդի համար ծառայենք, աշխատենք, 2 կոպեկ էլ տանենք մեր երեխեքը, սովաս չմնան այդքան բան։ Ասում եմ, էլի ներեգություն ենք հայցում 1000 անգամ բոլորս։ Սաղին, որ իմ անակարում եք տանջված, սևացած դեմքով, առավոտից գալիս ենք, աշխատում ենք, թույդ նախարություն են չէ մտնեն, մի բան անեն։ Այդ տանգարով աստում ա, տաքսում չի ասում, դուրսարի, որ մեկ մտեք տանգարով։